Այս նախնական գրածի մեջ հիմա փոփոխություններ են առաջացել երեկվա Մինսկի խմբի հայտարարության ֆոնին։ Մեր մոտ մի կետը երևի պետք է միտք մտքի տանք վերաշարադրենք։ Արդեն պարոն Պապյանը ասաց, որ հակաճգնաժամային կառավարության ստեղծելու, ժամանակավոր կառավարության ստեղծելու անհրաժեշտությունը հիմնավորեց։ Ես կշարադրեմ, կբարձրաձայնեմ այդ կառավարության այն անելիքները, որը Բևեռն է, նախաձեռնող խումբն է պատկերացնում։ Եվ կակնկալենք, որ դուք ձեր առաջարկներով միասին կհարստացնենք և կգտնենք միասնական ինչ-որ ճանապարհ։ Եվ այսպես, ժամանակավոր հակաճգնաժամային կառավարության անելիքները։ Առաջին, որդեգրել կենսունակ իրավաքաղաքական հայեցակարգ, հիմք ընդունելով առաջին հանրապետության իրավահաջորդությունը, միջազգային իրավունքի փաստաթղթերի հիման վրա հստակեցնել առաջին հանրապետության իրավատիրության և ինքնիշխանության սահմանները, պատրաստել հակընդդեմ հայց Ադրբեջանի Հանրապետության կողմից Հայաստանի Հանրապետության տարածք անօրինական բռնատիրելու և շահագործելու մեղադրանքով, այն դեպքի համար, եթե Ադրբեջանի Հանրապետություն Հայաստանի Հանրապետության դեմ դրամական պահանջի հայց ներկայացնի։ Գիտենք, որ այդ 50 չբացատրեմ, կարծում եմ բոլորդ գիտեք, որ կետը ինչի համար է ներկայացված։ Երկրորդ, հայտարարել, որ զինադադարի երկկողմ հայտարարությունն ընդամենը հրադադարի և հումանիտար հարցերի լուսման վերաբերյալ փաստաթուղթ է, իսկ մնացյալ մասով հակասում է միջազգային իրավունքին և հայ ազգի ՀՀ շահերին։ Սա շատ կարևոր կետ է, որ ապագայի համար, ապագային ուղված կետ է։ Այդ հայտարարության հիմք կտա ուստի Ա. Արցախի հիմնախնդիրը պետք է լուծվի Մինսկի խմբի ձևաչափով, երանախագահների համակարգմամբ։ Ցավոք, երեկվա հայտարարությունը մեզ ստիպելու է նոր քննարկումներ, նոր ձև գտնել երանախագահությունից, գուցե անցնենք առանձին յուրաքանչյուր երկրի հետ աշխատանքի արդեն, նկատի ունեմ Ամերիկա, Ֆրանսիա և մնացած այն երկրները, ովքեր շահեր ունեն այստեղ, այդ շահերը ավելի տեսանելի դարձնել և մեր շահերի հետ համատեսման խնդիր լուծել։ Երանախագահությունը որպես այդպիսին Ռուսաստանը հասավ, օգտագործեց և հասավ դադարեցնելու իր գործունեությունը դադարեցնելուն հասավ։ Բ. Այն հայտարարության մեջ ՀՀ տարածքի և ինքնիշխանության նկատմամբ տեղ գտած պահանջներ անհամաչափ են, անօրինական, հակասում են Հայաստանի կենսական շահերին և չեն կարող իրականացվել։ Գ. Գերիների, զովասների, մարմինների փոխանակման և անհատ կորած անձանց հարցը դարձել առաջնային խնդիր և կոնկրետացնել լուծման հնարավոր ժամկետները։ Ճիշտ է, հիմա սկսվել է լուծման ընթացք, բայց բոլորս էլ գիտենք, որ ցանկացած պահի խաղիկանումները կարող են փոխել Ռուսաստանը և Ադրբեջանը և Թուրքիան, և այդպես էլ հայտնի չդառնա մեր բոլոր գերիների տեղը, անհայտ կորածների գտնելու հնարավորությունները։ Պետք է այս ձևով արդեն մոտենալ հարցին։ Երրորդ, բազմաբևեռացնել ՀՀ արտաքին քաղաքականությունը, առաջին հերթին Մինսկի խմբի մյուս համախաղաղող երկրների, ինչպես նաև Իրանի, Վրաստանի, Չինաստանի, Հնդկաստանի, Հունաստանի, Արաբական երկրների հետ զարգացնելով ՀՀ անվտանգության և ինքնիշխանության երաշխավորման ուղղված հարաբերություններ, արտաքին քաղաքական վեկտորի բազմաբևեռացում, բազմազանեցում։ Չորրորդ, հնարավորինս կարճ ժամկետում մշակել և հանրաքվեի դնել նոր սահմանադրության նախագիծ, զուգահեռաբար մշակել և ընդունել նոր ընտրական օրենսգիրք, կուսակցությունների մասին նոր օրենք, ժամանակավոր կառավարության գործունեությունը դադարեցնել արտահերթ ընտրություններից անմիջապես հետո, իշխանությունը փոխանցելով նոր ընտրական օրենքով և նոր սահմանադրությամբ ձևավորված օրինակարգ իշխանական մարմիններին։ Իմիջայլոց ասեմ, ես 1, 2, 3, 4 եմ կարդում, դա ընդհանրապես պրիորիտետների հետ կապ չունի։ Սրանք բոլորը պետք է միաժամանակ սկսվեն, միաժամանակ արվեն տարբեր խմբերով, տարբեր ուղություններով, և չորրորդը դա առաջին է, վեցերորդը առաջին է, առաջինն էլ է առաջին։ Այսինքն սա զուգահեռ գնացող բաներ են և ժամկետներով, անպայման ինչ ժամկետներում դարվի, որպեսզի ժամանակավոր դառնա կառավարությունը, ոչ թե հերթականը։ Հինգերորդ,
Հաշվի առնելով պատերազմի հավանականությունը, պատրաստվել դրան, որի համար Ա. համակարգային մակարդակով վերակազմավորել պաշտպանական համակարգը, այդ թվում կատարելով կադրային և կառուցվածքագործարութային արմատական փոփոխություններ, պետության ձեռքում կենտրոնացնել միջոցներ անհրաժեշտ սպառազինություն ձեռք բերելու համար, զուգահեռաբար ուղիներ որոնել օգնության, ինչպես նաև լիզինգի կամ այլ հետվճարային մեխանիզմով սպառազինություն ձեռք բերելու համար, զարգացնել պաշտպանական արդյունաբերությունը, առաջնահերթորեն զինամթերք և ԱԹՍ-ներ, ինչպես նաև շատ ավելի մենք որպես պաշտպանող կողմ շատ ավելի էֆեկտիվ կլինի պաշտպանական զենքեր, ասենք ջևելիներ, ԱԹՍ-ները չեզոքացնող սարքեր և այլն, դրանք շատ ավելի էժան են նստում և ավելի էֆեկտիվ, իհարկե զուգահեռ որոշակի համադրությամբ։ Իսկ այն, որ պատերազմի վտանգ բոլորս զգում ենք ու անորոշ վտանգ ենք զգում և պրոպագանդայի առումով և իրական կյանքում և թուրքական և ռուսական և ադրբեջանական կողմերից ու հենց բուն Հայաստանի բանով, կարծում եմ բոլորի մեջ այդ վտանգի զգացողությունը կա, հիմնավորված կամ ենթագիտակցորեն։ Բ. անդրաշինական և ապաստարանային ենթակառուցվածներով սարքավորել ՀՀ տարածքը, առաջին հերթին Սյունիքը։ Գ. հասարակությանը զանգվածաբար պատրաստել պատերազմի և քաղաքացիական պաշտպանության։ Սա նկատի ունենք, որ ոչ թե միայն մուտքեր վրա փակցնել, որ եթե ռմբակոծություն կլինի, մտեք, չգիտեմ, անհայտ հասնել գրած չի, մտեք ես նկուղը ու վերջ, այլ իրապես պատրաստել ռմբապաստարաններ, համապատասխան կառույցներ։ 6. մշակել և մեկնարկել պաշտպանական արտադրության առանցքով տնտեսության կառուցվածքի փոփոխության ազգային ծրագիր։ 7. առնվազն տասնապատկել կրթության և գիտության ֆինանսավորումը, նախապատվությունը տալով պաշտպանական նշանակության տեխնոլոգիաների զարգացման ուղղությանը։ 8. կյանքի մյուս ոլորտներում իրականացնել հակաճգնաժամային միջոցառումներ, մեր կյանքը արդեն ճգնաժամերի շղթա է, և սկսենք յուրաքանչյուրը ֆիքսելու բան անել, անվերջ ծավալի գործ կլինի, բայց սա պետք է աչքի առաջ ունենալ, որ կան օրվա մեջ առաջնահերթություններ առաջացող ճգնաժամային լուծումների անհրաժեշտություն։ Միևնույն ժամանակ ազգային ժողովը հնարավորինս գործունակ և ընդունելի դարձնելու նպատակով հարկ է նրա կազմում կատարել անհրաժեշտ փոփոխություններ։ Կատարելով փոփոխություններ ինչպես ազգային ժողովի բուն կազմի մեջ, այնպես էլ հանձնաժողովների ղեկավար կազմում։ Սա գուցե վիճարկելի նյութ հանդիսանա, որ ապրիորի ազգային ժողովը ընդունում ենք, բայց մենք պետք է ընդունենք, որ դա մենք չենք կարող անիշխանական պրոցես զարկ տալ և ասենք հարցականի տակ դնենք նաև ազգային ժողովի լեգիտիմությունը, մենք կարող ենք նրա գործունեության արդյունավետության լեգիտիմությունը հարցականի տակ դրել, բայց արդեն աչքի ընկած, որ հայերեն լեզվով ասեմ, բոլորս հասկանալի, Նիկոլական հանձնաժողովի նախագահներ, չգիտեմ, այդ ֆունկցիոներ կատարողներ, այդ վտանգ ներկայացնող ցեցերը պետք է գնան յետին պլան։ Սա այդ մասին էր։ Ես ավարտեցի, հակիրճ ներկայացրեցի, ես 3 րոպեն հաստատ գերազանցեցի, և ինձ դրեցին այդ շրջանակի մեջ, որպես օրինակ, որ բոլորս էլ պետք է այդ շրջանակի պարոն Պապյանը, քանի որ ավելի կարճ ժամանակում ավարտեց, ես շնորհակալ եմ պարոն Պապյանի, լավ, կարծում եմ, որ ու մեկ էլ մի բան, եթե թույլ կտաք, սկզբից ճիշտ ասած որոշել ենք, որ մենք ընթացքում որպես տեսակետ ներկայացնենք, բայց հետո երևի եկանք այն եզրակացության, որ արժե Բևերի ընդհանուր պատկերացումը ներկայացնել, հետո լսել բոլորիս ցանկացողների պատկերացումները գործնական հողի վրա, առանց տեսական, ոնց որ բոլորս ամեն ինչ գիտենք, էլի սպիտակ թուղթը բավարար է բոլորիս, եթե մեկը կա, որ մի ինձ բան ունի ասելու, արժի ասել, բայց ավելի շատ գործնական լուծումների վրա ծանրաբեռնենք, մեկը սպիուսին բան տանք, միտք տանք և միավորվելու միտումով, ոչ թե բացասելու, բացառելու, բաժանվելու։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։